Շանթ հեռուստաընկերությունը եւ Vitamin Production-ը ներկայացնում են։ Մոտեցավ ինչ ասաց։ Սա ի՞նչ կարևոր է, ինչ ասաց, կարևոր մոտեցավ։ Բայց մոտեցավ ինչ ասաց։ Մոտեցավ ասաց, տաքսի պետք է։ Մաքսիմում է դա, էլի, ուրիշ բան հոգի չէր կարա լինել։ Մաշա, դու բաբշի մի խոսա, հա։ Մենք հլա արգավանդ էինք, որ այրոպորտի դռները քեզ զգացին բացվեցին։ Գիտեք, այստեղ ես ներդրել եմ իմ ամբողջ փիլիսոփայությունը։ Իմ սիրտ, իմ հոգին, իմ սևը, իմ սպիտակը, իմ քամին, իմ փոթորիկը, իմ անդունդ, իմ վերելքը, այստեղ այդ ամենը կա, հասկանում եք։ Հերիք, հայրը տենց երկար մի խոսեք, տվեք ձեր անալիզները, վաղը պատասխանները կուղարկեք։ Ես չեմ հասկանում ուրախ ռաբիզը։ Ուրախ չպիտի լինի ռաբիզ երգը, որ ալայար, ալայար, ալալա, չէ, ռաբիզը տենց չպիտի լինի։ Ռաբիզը պիտի քեզ ավելի վատ վիճակում դնի, որ դու բաժանվել ես, կամ ինչ-որ վատ բան ա եղել քո կյանքում, անհաջողություն ա եղել, ինքը ընկած տեղ է քեզ տաշում այսպես։ Որ ինչի համար աշխարհ է կա այսպես։ Որ քեզ պիտի քրծած ես քաշելով տանի ռաբիզ, այդպես չեմ ստացում ռաբիզը։ Ես առաջարկում եմ ուրեմն Եվրատեսիլ գնա ռաբիզ երգիր։ Եվրատեսիլ իմաստը ո՞րն է։ Զարմացնել հանդիսատեսին։ Դուք պատկերացրեք մեր ռեստորաններից մեկից մի հատ երգիչ գնում է Եվրատեսիլ։ Սենց չոլկով, խորով, միկրոֆոն այսպես նա բռնում է։ Ռուսաստանից 10 աչուկ եկա։ Հայ քաուտես դարա։ Ինքլես կերեմ այդ օրն եմ գայ դուրակ։ Ինչ ես խոսում, արա, ով ես դու։ Ես քո ապագան եմ, արա, ես քո ապագան եմ։ Ինչ ես խոսում, ո՞ց իմ ապագան ես, արա։ Հենց այդպես, արա, սաղորը զղտկվում ես, արա, դարել եմ թթվի քար։ Ո՞վես, ո՞ց ես եկեստե։ Ժամանակի մեքենայով։ Դե ժամանակի գրուզավիկով։ Women's Club. Յուրաքանչյուր շաբաթ ժամը 21-ին Շանթի և Շանթ պրեմիումի եթերում։